So stop checking it. You're hearing me now. Do you guys terribly mind if I put this over here? Do you mind? Sorry. Thank you.
Thank you.
Եթերը սերուդը չեք դրած, արջևը բավական ազատ ատանը նան։ Մի քանի վարյանին մի դիրսեց։ Good evening. I'd like to thank you all for coming on behalf of the Armenian Youth Federation, who has organized this gathering in conjunction with the Armenian Revolutionary Federation, the Armenian National Committee, and the Kesav Educational Association of Los Angeles. Having spearheaded the social media facet of the Save Kesav campaign, the Armenian Youth Federation felt it necessary to bring our community up to date with the state of affairs on our counterparts in Syria. Our Twitter movement reached well over 50 million people, rapidly spreading the news of the invasion of Kesav. Unfortunately, some tweets containing personal speculations were mistaken as fact and disseminated alongside our message.
As a result, we have decided to shed light upon the situation to differentiate between fact and fiction. The significance of Kesab transcends the nearly 2,000 Armenians that call it home. It is also our strongest remaining bond to the ancient Armenian kingdom of Cilicia. Our speakers are here to discuss what has taken place in Kesab, what we've done in response, and the steps we need to now take to move forward. Հարիրգուն, շնորհակալություն կուզեմ հայտնել ձեր ներկայության համար հայ երիտասարդաց աշխատության կողմէ, որ այս զրույցը կազմակերպված է հայ հրապարակական աշխատության, հայ թադի և Կեսաբ միության հետ։ Պոյեջտան հանցը նարած է Կեսաբի գրաման լուրերը դարածել համացանցային մամուլի միջոցով, որու պատճառով ավելի քան 50 միլիոն անհատ դեյակ է ներկայիս իրավիճակը։ Այժմ մեր խոսակները պիտի մեզի դերակացնեն, թե ինչ տեղի ունեցավ, ավիճական չանքեր են և քանի քայլերու մասին։ I'd like to now invite our panelists up. Այժմ ուզեմ հրավիրել մեր խոսակներուն։ Առաջինը դոկտոր Վիգեն Հովսեփյան, հայ ապագան աշխատության կողմէ։ Երկրորդը Ռաֆի Ղամբարյան, հայ թադի կողմէ։ Եվ երրորդը Էսթեր Թոքնազի, Կեսաբցիներու միության կողմէ։ Եվ ժամը 8-ին Սկայպի միջոցով Գարո Մանջիկյանը մեզի պիտի միանա Մատակյան։ Վերջավորության Զավեն Խանջյանը Syrian Armenian Relief Fund-ի կողմէ իր խոսքը նվիրել։ I'd like to invite our first speaker, Esther Tognazi, on behalf of the Kesab Educational Association of Los Angeles, to provide the opening remarks. I kindly ask that you not interrupt our speakers. Brief periods for questions and answers will be provided throughout the evening. Հիմա կհրավիրեմ Էսթեր Թոքնազի, Կեսաբցիներու միության ադելավետ, որ արտահայտե մեր բացման խոսքը։ Գներեք, բայց առաջ որը սկսենք, կարծեմ դեղի է, որ բոլոր ոգի կանգնենք և աղոթման ենք։ Rafi Hampar, ANC, Vahe Lepejian, AYF, and Kaspar Civalepkian, AYF. Kesabi Usunasiraz Miyutian Gome, Los Angeles, Kuzem Polori Chnagal Tun Haidnel. Yerel Ser Warming Polorist Tinsavadzeng. Mark Sambet Megin, Polorist Artinsang. Nalov, Warmer Kesabo Merzerken Knaz. Օրմը և բարգամը չէ անցած, որ ոյվ է մեգերնիս մեր սիրելի Կեսաբը մորեն միրքին մեջը չէ։ Մենք աղոթենք և աստուծով ծերկը գծեքենք, որ մեր Կեսաբը երկա։ Մենք շնորհակալ ենք մեր Կեսաբի դղոց, որ գրծան քրեթե 2000 ընդանիքներ, աբահովերն հանել Կեսաբեն և Դանիլ Լաթակյա։ Ուրեմն հիմա գմնա մոտավորապես 21 կամ 22 հոգի, որ Թուրքիա գմնան։ Չենք գիտեր ինչու Թուրքիա դարված են անոնք, բայց կուհուսանք, որ մոտա դենեն անոնք գիտի վերադառնան և միանան միացյալ Կեսաբցիներուն հետ Լաթակիա։ Ինչ որ գիտենք, մեր Կեսաբցիները բավական հանգիստ են հիմա կու հիմա,
մենց մասը դեղ կդածեն, գամ իրենց ընտանիքներու հետ, հարազատներու հետ և նույնիսկ դեղացի արաբներու հետ, գմնան ուրեմն մի քանի հոգի եկեղեցին փակը, որ եկեղեցիի ով դիտնած միությունը, եկեղեցին, ով որ հոգապարծու է, ամեն միասնապար շատ լավ գնային, որ իրենց, բայց նորեն իրենց դունը չէ, իրենք անհամբեր կսպասեն, որ ետ քեսաբ երթան, ետ իրենց դուները առնեն, և ետ իրենց սովորական կյանքը ապրին։ Ուրեմն հիմա քիչ մվերջը ինչպես որ պիտի լսենք, Կարո Մանջիկյանեն, որ մեզ զեկություն դա ուղղակի քեսաբեն, մենք նորեն փառք կունենք Աստուծով, որ ինչ որ կլսեք, մի հավատաք, փառք կունենք, որ ովևէ մեկուն կյանքը չէ զոհված հիմա կու հիմա, ուրեմն գսվասենք մի քանի հոգի, որ դագավին լուրջ չունին, ուր են ասում, որ անունք հասված դա, որ ողջ առողջ մեջտեղ կելեն։ Երեք ուրեմն Բազելի Թուկիկյանը կանչեց ինձի, անշուշ շատ հուզված էր, և սա, որ շատ ուրախ կսկա և իր սիրտը շատ ուրախ կսկա, որ ամբողջ աշխարհի հայությունը քեսաբի մասին և քեսացիներու մասին մտահոգված են, և բոլորս ուզենք մեր փոքրիկ Հայաստանը ետ մեզի դրվի։ Անշուշ մենք ուզենք Սուրգյո Կառավարության շնորհակալություն հայտնել, որ մեզի աշխատ տարիները 900 տարի է, որ մենք հողություն կունենանք, մենք մեր եկեղեցիները ունենք, բայց ասիկա Թուրքին սկսած գործն է, որ մեզի ուզդե բոլորովին հերացնել մեր քեղեցիկ փոքրիկ Հայաստանը։ Իրենք սկսան ասիկա և իրենց մենց հայրերը, նախահայրերը և ուրեմն իրենց զավակները և թորնիկները հիմա գշարնակեն, որ և հաջողությամբ գրցան հանել մեր սիրելի հայերը և քեցապցիները իրենց դուները և դեղերեն։ Նորեն շնորհակալին բոլորին, որ գարջ ժամանակվա Ադեն Կովկովի եկաք և բոլորը միասին մեզի թիգուն կգայնիք և մեզի կօգնեք, ասված դա, որ մենք բոլորս քալ դարի երթանք քեսաբ և ցերքի քեսաբ 100 ամյակը դոնենք Աբիլյան Եղևնի և մեր հողը ետ մեզի քա։ Շատ շնորհակալին ցեզի բոլորիդ, նորեն ուզեմ ցեզի ասել, որ հաճիկ ինչ որ կտեսնակ YouTube-ն կամ Facebook-ն կամ email-ներն, եթե իրական չեր է վիր, ասել է, որ իրական չէ, մի պանընեք, որ լայք եք և կամենք ընեք և վրգեք, մեկը դագավին չէ զողված, որ մենք հստակ որ ենք հիտենք, ուրեմն իրականությունը շարնագենք և շարնագենք մեր կեսաբը ետ արնելու բայքարության, ոչ դե ուրիշ նեգետև պաներուն։ Now I would like to invite Dr. Biken Hovsepian, the chairman of the ARF Western United States Central Committee. Այժմ գրավիրեմ Dr. Biken Hovsepianին, օրիտայի արևմտյան Ամերիկայի երջանական կոմիտեի հերթապահ։ Նախ պիտի խնդրեմ գազմագերպիչներին երիտասարդականի անդամներին, որ դասավորում են ատոմներու, եթե կարելի է մեր ժողովրդին համար, և այստեղ ատոմներ կան, եթե գուզեք դրամել այս կողմը դատարկատոմներ։ Սիրերիներ, գհանդիպինք բավական ձանը դրամատրությամբ, սակայն ոչ հուսադրված, ոչ հուսահատ, կհանդիպինք նախ դեղեկացվելու, դեղեկացնելու և ավարով այդ իրականության, սա որ վստաճենք, թե ինչու այնտեղ են, կետ մեզի համար քաղաքական պատկամը հստակ է։ Առաջին օրերում հարսացված աղմուկին որպես հետևանք, թուրքերը հասկանալով, որ ասիկա արդեն ընթացիկ այդպես տեղահանում չի գնալ կամ ընթացիկ պարակա չի գնալ, շատ առակ կարոշճական մեկ այսպես արշավի մասկսան։
Եվ քարոս ճական արշավը երկու տեսակ էր։ Առաջինը աշուշ արակ յետևելի հայտարարությունները սկսան գադարել սելու համար, որ իրենք նախ եւ առաջ մասնագիտ չեն եղածին, ինչ որ գադարյալ սուդ է, իր այդ մասին քիչ էլ կարգնարգեմ, թե ինչու սուդ է այդ մեկը։ Երկրորդ ճիկը սկսան տապել ցույց տալու համար, որ իրենք իրապես որ մարդասիրական այսպես ցկտումներով դոկորված պետություն են, եւ ուրեմն անմիջական օժանդակություն կհասցնեն տեղահանվածներու կամ այս քաղաքային այն դարեցերու, որոնք այնտեղ են դեղի վրա են կեսավի մեջ։ Ուրեմն անոնց անմիջապես տեղափոխած են իրենց կողմը եւ ամփոփած, եւ այնտեղ փորձած են ոչ թե միայն անոնց գարիկներուն հասնել, այլ YouTube-ի որոշ սենք վիդեոներով եւ լուրերով կփորձեն շարունակաբար դուրս տեղեկություն տալ, թե այդ 11-12 կամ անցյալին արդեն քիչ ավելի թիվով դարեցները լավ վիճակի մեջ են, փավարարված են եւ փոխ են։ Շարունակաբար այդ YouTube-ներով նրա մի քիչ հարցումներ կգրեմ իրենց, որ ինչպես է, ինչպես է, լավ եք, հանգիստ եք եւ այլն, բնական ապարտարեցները պատասխանեն այո, լավ եք, բայց ուզեմ նաեւ վստահեցնել, որ այդ մեր դերեկություններով նաեւ իրականության համապատասխանը, այսինքն այդ հայորդիները ոչ մեկ ցեղով ֆիզիկական, կետ ֆիզիկական ջնշման կամ ասենք ճարճարանքի կամ օշտանքի չեն ընդունված։ Թե իրենց հոգեվիճակի ինչ կմնալալ, հատիկա արդեն ուրիշ խնդիր է։ Ուրեմն, մեզի համար այստեղ, այս համայնքի մեջ ինչ եղավ բարական, ուզեմ երկու խոսքով ձեզի այդ մասին զրուցել, որ իմանաք, անմիջապես ժամերու ընթացքին մեզի համար աշխատանքային որոշ մարզեր բացվեցան։ Առաջինը անմիջապես դերեկություն հավաքելն էր, որպեսզի կարողանայինք հասկանալ, թե ճիշտ պատահածը ինչ է, որովհետև առաջին ժամերում այնպիսի մեկ շփոթ էր, ամեն մեկ գոմեն հեռախոսը, հեռախոսազանգը, գիտեմ տեքստը, իմեյլի փոխանցումը, յուրաքանչյուրը տարբեր լուրեր, երբեմն նաև ինչու չէ իրար հագասով այսպիսի մեկ խարմ վիճակ էր։ Ուրեմն անմիջապես որ գրցանք հաստատել, թե գացությունը ինչ է եւ թե դեղահանումը արդեն ընթացքի մեջ է, անցանք որոշ աշխատանքային մեկ ծրագրի։ Ինչ էր այդ ծրագիրը? Ուրեմն անմիջապես ի վերել էր այս համայնքի տարբեր, ասենք, ղեկավար դարեր եւ կազմակերպություններ, գրոնական համայնքներու ներգայացիչներ, եկեղեցիներու ներգայացիչներ, սրբազանները, ավետարանական համայնքի ներգայացիչը, կաթողիկե համայնքի ներգայացիչը, ինչպես նաև քաղաքական լուսակցության ներգայացիչները, հասարակական որոշ կազմակերպություններու, արհեստական կազմակերպություններու, ՀՕՄ բարեգործական, ինչպես նաև կեսավի ուսումնասիրված միության ներգայացիչները, եւ ինի կալով որոշ ասենք հասարակության դակտրին մենք մեզ, որ մի քանի իմաստերով պիտի աշխատանքի անցնենք, որպեսզի կարողանանք օժանդակել մեր քեսավի քույրերուն եւ եղբայրներուն, որոնք արդեն հասած էին լատակին։ Որոնք էին այդ աշխատանքները? Առաջինը խորհրդանշական, սիմվոլիկ, եւ ուրեմն անմիջապես հայտարարությամբ դուրս եկան, եւ նաեւ վստահ եղանք, որ այդ մեր հայտարարությունները եւ այդ մեր հորդորները, եթե գուզեք, նաև հասնին մեր եղբայրներուն եւ քույրերուն քեսավ, որ իմանան, որ իրենց մասին անմիջական օրեն ժամերու վրա մտածող կա, կազմակերպող կա եւ որպեսի քիտան, որ իրենք դինալ չեն։ Որով ասիկա առաջին եւ անմիջական քայլներ, որ պետք է դերի ունենան եւ այդ մեջը շատ արագ կդառնան։ Այդ համտիմում են նաեւ ծնունդ արավ որոշ աշխատանքներու ասենք ծրագիրը, որոնք որպես արդյունք այդ հավաքը թիմեց Սուրիո
Shuri Hayrukyan, Ojan Tagukyan, Ansambli Sarfin, Syrian Armenian Relief Fund-i ներգերացնելու, որոն ադենավետ է այստեղ է Բանոզավեն Խանջյանը, Թիմեց Սարֆին, որպեսի անմիջապես իր ունեցած միջոցներն, տնտեսական միջոցներն անմիջապես ճամփա հանդի դեպի Լատակիա։ Անմիջական ուրեմն 1000 դոլարի գումարման փոխանցվեցավ, և որպեսի հասկնանք, թե ինչ է արժեքը այդ գումարի կամ նյութականին, պատկերացուցեք, որ այդտեղ ունին, Լատակիա մեջ ունին մոտավորապես 2000-2100 հայեր, որոնց մեկ մասը, մոտ 200-250-ը այդ օրերում հաստատված էր Սուրբ Աստվածածին եկեղեցու գիծ սրահին։ Մնացածները ծրված էին դեղացիներու և շատ քիչ տվով հայերու հնագարաններու մեջ։ Ուրեմն այդ բոլորին հասնելու, այդ բոլորի վարձկենը սկսյալ վերջապես հորաբահիկ կա այդ պանին համար, այդ հնագության վայրերուն համար, մինչև իսկ գերագուրի ծախսը, տեղորայքի ծախսը, ավական մեծ գումար գրնա վահանչել, և այդ բոլոր վահանչել համար անմիջապես գարիկ գար գումարներ, այդ գարիկը անշուշտ մենք այստեղ են գումարը կփոխանցենք, ինչպես որ միշտ կնենք Անտիլիաս, դեպի Լիգիոգրատորի ուսուցում, որտեղ են գումարները և այլ օժանդակության ցևեր կհասնին անցյալին հալեպ, այս վարակային Լատակիա, մինչև իսկ ուրեմն դեղույն վանական հայրենու ճամփով և այլ։ Երկրորդ երես այս անմիջական նյութական օժանդակությունը ճամփա հանելի է, երկրորդ վեսագը աշխատանքներու անմիջապես կարոշչական աշխատանքի անցնիլ է, որպեսի այն ուժերը և գլխավորապես Թուրքիան, որ մասնակից էին այս տեղահանման աշխատանքին, հասկնան, որ այդ 2000 հայությունը, 2000 հայր հաշող հայությունը միրակ չէ, և որ հաջորդով իրենց կայլերում մեջ շատ մետք էր ամիջավես կարոշճական արշավի։ Հոն է, որ մի կանի աշխատանքներ ծերնարգուվեցանք, ինչ առաջ ինչպես որ Վահեն զեկուցեց, AYF-ը աշխատանքի անցավ սոշիալ միդիայի ճամփով, ինտերնետի ճամփով, Twitter-ի ճամփով և այլն, և ողողվեցավ ամբողջ ինտերնետ և ամբողջ սոշիալ միդիան սեվ կեսավ այս արշավով։ Եվ իսկապես որ տասնյակ միլիոններով հասնող դարացում ունեցավ այս սեվ կեսավ կյամպեինը, և մինչև այսօրս լագավին այլ ուղղությամբ ակտիվ աշխատանքով է։ Այսօր լույս երեսը գար կարոշչական աշխատանքին, որը նաև ընթացիկ բողոքի ցույցն էր, որ դեղի ունեցավ թրքական գլխավոր հյուրանոցության շենքի նախաշեմ։ Այդ առ նաև խորհրդանշական բնույթ ուներ, որպեսի հասեակրվի, մեղքի փաշինը հասեակրվի։ Եվ այստեղ ուզեմ պատմողամը խանալ, և խոսիլ այն մասին, որ շատեր գսեն, որ լավ, ասիլը արդյոք թուրք հայ խնդիրեր, արդյոք ասիլը սուրյական ընդհանուր պատերազմին մեկ երեսը չէր, և ուրեմն այս վարակային այդ ահապետիչները որոշեցին կեսատ կան, բադահեցավ, որ կեսատի մեջ հայ են, բայց ասիլը արդյոք հայությամբ ուղված կայլ են։ Մենք ասկար չունինք, որ այնտեղ գա ստակ դերվով ծրակիր, դեղույն հայությունը ինչ-որ ձևով բադան տրնելու, դարբեր-դարբեր հաշիրներ ամար։ Սակայն ինչպես էստեր արգնարգեց, մեր այնտեղի դղոց գազմագերվածության և քաջության որպես արդյուն, այդ ծրակիրը լիարժեք չկարողացանք գործադրել, որովհետև շատ արագ, առաջ որ արդեն այդ ահապետիչները կարողանային մինչև կեսավի ներսը մուտք գործել,
արդեն հայությունը անդեմ է դուրս եկած է եւ արդեն անցած է այն սահմանակիցը անցելով լատակիա եւ ուրաման այդ ծրագիրը քաշված են ապերը որովհետեւ այս մարտիկը եզասա կերպով սահման անց ուրաման մեր աշխատանքը կարոշչական աշխատանք է հանցանքը մեղքը ճիշտ հասցեագրելու Եվ սկրնամը սել, որ իբադիմ այդ կարոշչական աշխատանքին, հաջորդող օրերում քիչվա ամեն գոմ է ավելյան զգուշավորություն սկսանք տեսնը։ Ժամերու վրա արդեն հայտարի հանցախումբի գոմ է արնված մեկ ժամանդրության, մենք այստեղ են ճամփա ելանք, սրբազան օր հետ միասին, երկարի և State Department հանդիպում ենք State Department-ի պատվիրակությունը իսկապես որ շոշափելի եւ բարձրաստիճան պատվիրակություն է, այդտեղ մենք ներկայացինք մեր թեզը, ներկայացինք մեր դվյալներ, որտեղ կոնկրետ դվյալներով կասած էինք, բարձ վահանջկով կամ խնդրանքով չէինք ներկայանա, այլ կոնկրետ eyewitness account-երով, ագնադեսներով, ասենք բաներով, վկայություններով եւ նաեւ դվյալներով, իրենց այդ գաբի դվյալներով եւ YouTube-ին առնված եւ նաեւ այլ վիդեո կլիպներով ժամով իրենց ներկայացան եւ մեր բաղաշները ներկայացին։ Եվ եթե մարդ այդ տեսակի հանդիպումներու մասնակցած ըլա եւ մեզնե ոմանք մասնակցած էին ասկի առաջ, կարելի էր սկալ այդ հանդիպման ընթացքին իրենց առնվազն լսեի մտահոգությունը, ինչ որտեղ ես չէի ուզեր շատ միամիտ ասպես հանելս է, արդարդյուններ ունեմ, որովհետև որևէ մեկը գիտե, որ Ամերիկայի պետ կարտուղարությունը, State Department-ը անպայման, որ մինչև այդ պահը լրիվ դեղյակ է մարամասություններում, եթե Թուրքիան մասնակից է այս աշխատանքին, բնականորեն պետք է, որ Միացյալ Նահանգներու պետությունն ալ կաչադեղյակ ըլլա։ Կաչադեղյակ էր քետ Թուրքիո մեղսարսությամբ։ Այսինքն գրնա ըլլա, որ իրենք անմիջականորեն իրենք ալ դժվարություն ունին եւ այդ մասին նաեւ հայտարարությունների մասին, որ ճիշտ է ահաբեկիչներու մեջ դրան զայրահեղ դարեր, որոնց ուղղությամբ իրենք այդ բանակշիռ Բայց եւ այնպես այն, որ իրենք դեղյակ էին ընդհանրապես այդ արշավի ուղղությամբ, դասկաց չունեցան այդ հանդիպումներ դուրս գալու։ Մեր բաղանջները ներկայացին հաջորդող օրերում որոշ իրադարձություններ դեղի ունեցան։ Ներառյալ պետ կարտուղարության կողմի հաջորդ առավոտից գլխավոր իրենց թողարկումի ընթացքին անհայտարարությունը, որ խոր մտահոգություն deep concern արդահայտեցին պատահածի ուղղությամբ, անշուշտ Թուրքիո ուղղությամբ ոչ մեկ խոսք չարդասարեցին, բայց այն ինչպես որ իրենց այդ մտահոգությունը արդահայտել, արդեն ադիկա դմատն է իրենց ընդհանուր ասենք մտահոգության ուղղությամբ։ Նաև ՄԱԿ-ի մեջ Սենատոր Պաուերսը, որ Ամերիկայի թեսպանն է, Միացյալ Նահանգների թեսպանն է ՄԱԿ-ի մոտ, անևս որոշ հայտարարություններ ընդազեր, Թվիտերի վրա որոշ ասենք արդահայտություններ ընդազեր, ավելի մարդասիրական իմաստով, ասելով թե նաև ինք պարմադահոգի եվացիությամբ, մեկ խոսքով, այս բոլորը, այս բոլորի գումարը հանկարագը սիրելին է, այն համոզումով չէ, որ Ամերիկայի քաղաքականությունը մեկ ուրեմն մյուսը մենք պիտի կարողանանք փոխել, ոչ մեկ ուտող չի կարծե, որ այդքան խաղ կամ այդքան միամիտ կմոդերան կարծի։ Սակայն ինչ որ բաներ պետք է փորձել, ճնշումներ պետք է բանեցնել, որպեսզի նաև ինչ որտեղ որոշ բաներ դառնաց կամաց սկսեցին վերանայվի։ Մենք այս հանգրվանին ոչ մեկ ձևով չենք գրած Ամերիկայի Սուրյո հանդեպ ընդհանուր քաղաքականության մեջ փոփոխություն մտցնել։ Ադիկա մեր ուժերը շատ ավելի են։ Հիմա գրնանք մեզ մեր յուրականչուրը աստեղ գրնա այդ ուղությամբ գեցված կամ ճաշակ ունենա։ Որպես ամերիկացի քաղաքացիներ յուրականչուրը սկերնանք
որոշ քունավորում դա այդ իմացի։ Մեզովան դրա նույնիսկ չգիտեմ, ներգայի սուրյո նախակահը ասվազացն է, ասել որ հայերու մեծ բաշխան է, հայասեր է եւ այլն։ Ուրիշ մը դրա ասել որ չէ, նախակահը քանի որ այս ոչիրները կորզած է, անընդունելի գերբար եւ այլն։ Բայց այդ այսօրվա մեր օրակարգը չէ։ Այսօրվա մեր անմիջական օրակարգը մեր հայության նախ ֆիզիկական ապահովությունը երաշխավորել է։ Ամենը կարևոր դեպքը, որ եթե չկարողանանք մեր հայրենագիտության ֆիզիկական ապահովությունը երաշխավորել, մնացած ամեն ինչը սուտ է։ Մենք այսօրվա սուրյո քաղաքացիական պատերազմի ընթացքը չենք կարողանում։ Եկեք ծնվել, ապակել, բայց այս որպես հայություն մենք այս համայնք են ներս։ Այդ ուժը չունի, ուրեմն իրադեսությամբ պիտի կարողանանք նախ եւ առաջ իրենց վիճակը բարելավել անմիջականորեն մարդասիրական առումով եւ ապա ճիշտ չխնայել, որ զանազան համացայնություններու ջամփով, զանազան միջնորդություններու ջամփով ինչու՞ չէ նաեւ Քեսաբը հայտարարվի որպես demilitarized zone, այսինքն դեմը, որ անցյալին ալ եղած է, ներկայիս ալ վերադառնա Քեսաբը այն դարկավիճակին, ուր պատերազմական ուժեր մուտք չգործեն։ Եվ որպեսի կարողանանք երաշխավորել, որ հայությունը վերադառնա Քեսաբը։ Սնորային բան է, դրանալ երազային բան է, դրանալ է։ Բայց մեր պատմության ընթացքին որևէ մեկ քայլ, որ արած են եւ հաջողած են, սկսած են երազով, սկսած են բանի հավատալով, որ շատերը մեզի խենթ կոչած են, ասած են ինչի՞ ասեմ քոսքը, իրականության հետ գապ չունի։ Ասմարտիկ երազ են խորտային միջներն Ղարաբաղ ուսելու։ Երբենի վեր Ղարաբաղը խորտային միջոց հայության դիտա։ Դամ օրնակյալը չգիտեմ, զանազան հաջողություններ որ ունեցած են։ Մի շատ անհավանական թվացած է մեզ առաջին հերթին։ Բայց երբ ջիկը միացյալ եղած է, երբ ջիկը ամբողջական եղած է, երբ ջիկը անմիջական եղած է, անպայման որ մենք հաջողություններ ասած ենք։ Ուրեմն երաշխավորել իրենց անմիջական ֆիզիկական ապահովությունը հայության, երկրորդ վստահել, որ նվազագույն վնասով Քեսաբը կարողանա վերադարձրել հայ փոքրամասնության։ Շատ բարձ, շատ հստակ, գլխավոր երկու օրակարգ է։ Հիմա առաջ ասվազացն է, ասել որ հայերու մեծ բաշխան է, հայասեր է եւ այլն։ Ուրիշ մը դրա ասել որ չէ, քանի որ այս ոչիրները կորզած է, անընդունելի գերբար եւ այլն։ Բայց այդ այսօրվա մեր օրակարգը չէ։ Այսօրվա մեր անմիջական հասկացությունը ամենայն թևս օգնելու դեր կգնանք վնաս հասցնել մեր բոլոր ծրագիրներուն, եթե մտածված ձևով չառաջանանք։ We're going to begin a Skype session with Garo Manjikyan from Latakia. He's the spokesperson chosen by the KESAP Emergency Relief. Այժմ պիտի հրավիրենք Skype-ի միջոցով KESAP-ի շահագործության կողմէ նշանակված խոսնակ Garo Manjikyanին, որ գտնվի Լատակիա։ Բարև ընկեր Garo։ Բարև։ Լավ գնա սվիգա։ Այո, ցայդը ստագեր, դեկարը ստագեր։ Okay. Payment said name. Վստահ որ գուզեիք իմանալ մարա որոշ մարամասություններ, թե ինչպես պատահեցավ եւ ինչ կարծիքն է դիրեմ մեր փոխ։ Նախ կանանցնիր միտին ես պիտի մեր շրջանի Քեսաբայության գողեր խոմեր որի շնորհակալությունը պիտի ուզեմ փոխանցել ամերիկահայության, որ իր զորակցությունը ամեն ձևով հայտնեց, որզնականապես իր զորակցությամբ մասնակցեցավ մեր դժվարությունները շրջանցելու։ Զորակցության ձևերը այնինչ որ
մեն դերեկացան նախ պարոյական զորակիտին է, մեզի համար եղաց խաղատները, մեզի համար եղաց խաղատական հարապերական աշխատանքները, և ինչու չէ նաև այն գումարը, այն նվերը, շտաբոպնության հասած այն նվերը, որ ձեր շրջանը առաջին իսկ ռոբեներուն ուղարկեց մեր կենտրոնական պարվին։ Մինչ այդ վերադառնալով, թե ինչ պատահեցավ, այս Սուրյո անցուցած դակտավի երեք տարիներու ընթացքին մենք բնական է, որ ամբողջ Սուրյայության հետ այդ երևեջը ապրեցանք, այդ դակտավը ապրեցանք, ներկով բավական թվով Երկուբի հայեր, Ռաքա հայեր, Դերզորեն հայեր, Հալևա հայեր ներկով եկած էին, իբրև խաղաղ ապավեն անգյունը Սուրյո մեջ, ներկով ապաստանած էին և վայեր էին մեր կուրանք ու հետաքրությունը։ Երկու կես տարի առաջ փորձ մղադահեցավ զինյալներու, փորձ մղադահեցավ քեսավ թափանցելու, և այդ փորձը արգելեցավ թրկական բանակին կողմը, որ պայմանակավորված է Սուրյո հետ ինչ որ դաշնակրողը ինք պաշտպանե, ինք պահպանե սահմանի խաղաղությունը։ Այդ օրերում ուրեմն թրկական բանակը հավաքեց այդ զինյալները և հերացու ծանոթ քեսավի վարչական սահմանները բավական թերում։ Բայց այս մեկը մեզի դվավ անկտունություն և զգաստություն, որ պատրաստվելանք ոյ մեկ անակնկալի, որ գրնա պատահի և ոյ մեկ թափանցում գրնա վնանք սպառնալ մեր գյուղին։ Ադոր համար մենք գիշերները ունեինք այսպես սիվիլ հսկող ճիրկեր, կհետևեինք ամեն շարժումներում, որ գրնային մեզի անակնկալի առջև չէ։ Եվ այդպես ազգադահեցավ հինշաբթի լույս ուղված գիշեր, 20-21 մարտ, անակնկալ շարժումներ երևեցան սահմանի վրա, և զարմանալի օր են այդ գիշեր թրկական բանակը դարձեք շոկիացած էր սահմանի վրա է։ Ասեմ, որ թրկական բանակի 4 հսկա զորանոցներ կան քեսաբի վարչական սահմանակիցի վրա, ամոնց դիմաց մեր կառավարությունը դրած է ոստիկանատուն է, պոլիսի կենտրոնն է, անշուշտ իրենց թեթև զենքերով, մինչ բանակը իր ամենեց, թեթական բանակը իր ամենեց ծանը զինական գազմազներով։ Սուրյական բանակը ամենեց մոտ գետը 10 կիլոմետր հեռու է քեսաբեն, իսկ ստրատեժիկ դիրքը, որ թիվ 45-ի 20 կիլոմետր հեռու է քեսաբեն։ Այդ գիշեր ունեմ անորմալ արդակարգ շարժումներում հետևեցան թրկական զինվորական օդոներով զինյալներու թափանցումը, ուղղակի թրկական զորանոցներու դագեն թափանցումը դեպի քեսաբ։ Եվ փորձը գրագելու սուրյական ոստիկանատուներու վրա։ Բնական է, որ երբ գրակ կպացվեր մեր ոստիկանատուներու վրա, ամոնք պիտի զգուշը լային կամ պատասխանեին, և արդեն ժամը 5-ի շուրջ սկսավ զորավոր հրացարացություն, որ երթալեր զորացավ, իսկ ժամը 6-ն սկսյալ, մինչև ժամը 8-8-ես մոտավորապես 152-200 մորձը հրդիրներ ստատեցան կեսաբի զանազան շրջաններուն, ձուներուն, թարերուն մեջ։ Իդես այս գատության մենք նհավադրաստված էինք և գիտեինք, որ մեզի համար ապահով նհանջի կամ հերանալու հետ ճամպան դմնար եկի զորուղ գյուղի ճամպան, որովհետև քեսավ պլատակյա մայր կիզը երկու դարի էի վեր արդեն պատված էր, ուրեմն ժողովուրդը ինքնաբերաբար սկսավ գամաց-գամաց հավաքվի իր ինքնաշարժներով, տրակտորներով կամ մոտորսայկլներով, սկսավ հավաքվի էկիզորուխ գյուղը, որ վարսատիր գյուղն է, և իր հորիզոնին վրա, դիմացի հորիզոնին վրա գպքրվի ամբողջ քեսաբի սահմանային ուրվակիցը։ Մենք մեր աչքերով էկիզորուխ գյուղ ավաստանած արեն, մեր աչքերով տեսանք ինչպես հրդիրները սկսած էին դեղալ թրկական զորանոցները սուրյական ոստիկանատուներում վրա։ Ամոնց բայկումը մենք մեր աչքերով տեսանք, այս մեկը տեղ ունեցավ մինչև ժամը 9-ը, ժողովուրդին մեծ մասով հավաքված էր, թերևս հատուգենտ երիտասարդներ մնացած էին գյուղի մեջ, այնպես այս հրդիրներու օգտագործումին ժողովուրդը գմաց-գմաց սկսավ հեռանալ քեսաբեն դեպի Լաթաքյա։
Եվ արդենս աս տարտախ հերացումը տևեց մոտավորապես 30-35 ժամ, մինչև հաջորդ օր կեսօրին ցերկական բանակը ուղղակի միջամտություն գործեց և ընդգծեց հերում գտնվող սուրյական բանակի դիրքերը։ Ոս ժողովուրդ այսպես կարծեք հուսահատությունը ունեցավ, այդ երևակայել ենթացրել, որ ժամերու հարց է եղածը և շուտով ինքը իր վերադառնա իր ուները, կարծեք այս պատկերին դիմաց այդ հույսը իր մեջ դգարացավ և կամաց-կամաց սկսավ հեռանալ Էկիզորուխի իր ավաստանեն և արդեն շաբաթ կեսօրեն մեծ մասը 50%-ը ժողովրդին լացակի հավաքված է լացակիո եկեղեցվող բակը։ Իսկ վերջին խմբակները ուշ գիշերին կամ հաջորդ արգու հասան լացակիա։ Բարդությունը գալցեք ինձին կգրդներ, այս երող դեղանություն է, որ 110 տարվա մեջ կգիրարգվի կեսաբայության վրա։ 1909-ին Ադանայի գոզորածի շրջանին, կամ ժամանակակից շրջանին, կեսաբան ենթարկվեց այդ գոզորածներուն և կեսաբի մեջ նշանավոր է Անիկա իբր Թալան անունը, կեսաբը այրեցին այդ օրերուն թուրքերը և ժողովուրդը ապավեն կդավ Թարսիա Լաթակիո այս սուրպասազածին եկեղեցվող շրջապատը և անգեր վերադարձավ, հարաճիկային վերադարձավ կեսաբ։ Բնականը երկրորդը գիտեք մեծ երերն է և դեղահանությունը դեպի դեր զոր կամ դեպի խրավ հասնելով մինչև Կոսային։ Իսկ երրորդը, որ դեպի ունեցավ 21 մարտ 2014-ին։ Շտաբ օգնության երկու մարմինները, երկու գործադիր մարմինները Քեսաբի և Լաթակիայի արդեն իրար հետ հարաբերության մեջ մտած էին և հրավիրած էին ընկերային ծառայության նախարարության ներկայացուցիչը Սուրյո Գարմիր Մահիկը, որուն հետ կգործակցեին բնական է միջազգային Գարմիր Խաչը և ՄԱԿ-ի պատասխանատու շրջանակները։ Նույն ադեն հոն եկեղեցվող բակը կգտնել էր նույն ուղղափառ եկեղեցվող պատրիարքության ներկայացուցիչները, արդեն ասում պատրաստ եկած էին 72 ժամվա շտաբ օգնության բարենի իրենց պատրաստությամբ, որը միջապես առաջին երկու օրերում պաշտպանեցավ ժողովրդին, որպեսզի նվազագույնը իր մթերքը ուդերիքի իր բարենը ունենա և չմատնվի սովի և անօրդությամբ։ Բնականը եդեղեն հաջորդեցին ավելի մեծ քանակությամբ բարեն և մթերք պաշտերը, եկեղեցվող բակը հոմի մերդիկինները արդեն գազ ու պատրաստված էին ճաշի պատրաստության իրենց աշխատանքներում կամ սննդամթերքը առօրյա սնունդ տանում իրենց ցանցը պատրաստ էր և կգործեր, ինչպես կգործեր մինչև հիմա։ Առաջին հերթին ժողովրդին մեծ մասը պաշտպանեցավ բուներու մեջ, Քեսաբահայի և Լաթակիահայի ընտանիքներ իրենց հով երբեմն 10-15 հոգի նույնիսկ պատասխանեցին։ Մեկ կարևոր մասը մոտ 300 հոգի ավաստան կդան եկեղեցվող անոթևան մարդիկ դեր չունենալով ավաստան կդան եկեղեցվող դից կբրոցին երկու սրահներում մեջ և անոնց մինչև հիմա թիվանոս թիվը նվազած է հիմա թիվը ևս դեղավորվեց ավուներում մեջ, այժմ կոնգը կտնվի մոտավորապես 140 հոգի, որոնք ճաշ սնունդ կստանան առօրյա իրենց պետքերը կստանան։ Առաջին նյութանական օժանդակությունը հասավ Գիրիգյո Գաթողոսյանին, Գաթողոս Սրափար, որ թերածրանքով այդ գումարը, որ լրգված էր, դրվեցավ, պաշտպանեցավ ժողովրդին իբր հագերտմանի գրվանիցած, որպեսի Կարենա Հոգան իր նվազագույն նանրական առաջնագահ պետքերը։ Այսօր հաջորդեց երկրորդ բաժանումը շտաբօգնության կողմից գումարները։ Հիմա գրեցնենք աշխարհի 4 ծագերուն այնտեղ ուր զորակցություն տեղի ունենա Քեսաբայական, աշխարհի 4 ծագերուն հավաքված գումարները Գաթողոսարանի հաստատած տրամադրային հաշիվին գումարին հաջախմեսի ուղղակի միջոցներով տեղյակ կբախվի հոնհասած գումարներուն մասին, թե մեր պատկերացումը ամոնց օգտագործումը ինչպես պիտի ելա, ներկայիս ուտեստերենի անմիջական հրատապ հարցեր չունի, պետական և պարեսիրական շրջանակները այդ ամենը կհոգան։ Սակայն, իբատիկ մեր ժողովրդին
Հարկսան որան ծած է դեպ կիս իսպեն, այս կսան որվա մեջ շատ ավուր է դակապին իր հույսը, որ մոդակային ինքը բիլի պարսանակ գյուղ, այդ հույսը զիտ կբահե և կբահպանե իր առողջամտության պաստն է, բայց երբ գյուղի է լետ, մենք իմակինտենք մի դեղեկություն է ունիք, որ մեր գյուղը ավարված է, կողոպտված է, և մեր ավրանակները դարվին, գծախվին թրկական գյուղերում մեջ, մեզի դեղեկացություն անդեղեն, որ իրենց բազարներում մեջ գծախվին մեր ավրանակները, գիտենք, որ միտեսայ ժողովուրդն է և ամայի միտքը գյուղը, մինչև իր պետքին եկամուտին հասնիլը, եթե մնաց այդպիսի բան, եթե զանոնքը չքանդեցին, մինչև հոնասնիլը գենսայան պետքերում, գենսամտերքի ագուստի հարցերում հանդիման միտի կտնվի ժողովուրդը և կգարձենք, որ այդ հավակված ումարները այն ադեն է, որ ժողովուրդին գյանքը շարունակելու գրավագանը պիտի ելան, իսկ ինչ կվերապերի վերական կումի հերանգարներում, մենք արդեն այս բավրեն իվեր պատրաստ ենք այդ վերական կման օրսնական կայրերում, դասված ենք առաջապտված ենք համակեսապցիական հասնախումքը, որում մեջ ներարգված են ամեն հոսանդները, մեր մոզայիկի ամեն շերտերը ներարգված են անում մեջ, և այն կեղեցիկ բահը երբ կա, և մենք վեր պարսանանք և կնենք, սերդենք անդերի մեր ունեցած գորուստը, անոր համապատասխան դիտի մշակվի առակ վերականգման ծրակիր, և որքան որ հնարավոր է, թույն դիտի չտանք, որ կեսակցին մտածել կերկ իր հայրենի հողը կամ երթալ տեղավորվիր քաղաքներում է։ Ունիք մոտավորապես այժմ 50 ընտանիք, որոնք լիբանան իրենց հարազատներում կող, ուրերում և պայրներում կող հաստատված են, առորյա գապի մեջ է մեր հետ, Գիրեդակ Մարգյանը, Մարգյանին Գիրեդակը Ֆերմին, թե երբ պիտի գրնան պարսանալ գյուղ, մեր գորովը, հույսը, ամուրը, որ պիտի կարենանք վերատանան, բայց կգարձենք, որ այս ամենը պետք է, որ այդ կելեցիկ օրը երբ կա, երբ վերազատակրվի կեսավը, երբ պարագը մեզի պանար ճամպան, ասիկա կգարձենք, որ պետք է ուրակրվի ինչ-որ համացայնակիրներով մեզի մտամոգովը ադև, որպեսի չորով տեղանությանը չեն տարգրվի, և արդեն լսենք ու այդտեղը լավինգի ձերաշխատակները բավական հարաջ կացած են, որպեսի գարելի լա ջնշումը պանեցրել գյուղրը, որ երաշխիքներ, գրավագաններ դա կամ այսպես պետությունները իրենք երաշխավորեն, որ այսպիսի ոլոցկությումը կամ ծեղասպանությումը, վերջինաշնով որդեր դեղանանությունն ծեղասպանության մեկ օրինակ է միջասկային օրենքի համաձայն, որպես Թուրքիան ներնաչ կոնե երաշխիքները դպին, որ այսպիսի առակ մվիտի չի գործե, որպես իգարենանք մենք ավահոս տեղով մեր ընտանիքները վեր պարսաստենք և գարենանք մեր գյանքը հոն շարվայք։ Ըզդիկ պատկերմը մեր գորուստը հավանապար կեսապցներում գորուստը իրենց եգամուդի աղբյուրներեն, բարդեզներեն անդիմ 2000 հարկապաժինի մասին է գորուստը, բայց կեսապի մեջ որշիացած է հարստությունը մոտ 25,000-30,000 հաշվող բնակարաններում, որոնք օտարփոխության և զբոսաշրջիկության գծարայերին ամբողջ Սուրյո ժողովրդին։ Հիմա մեր պատկերը վերիվայրող այս է, գմնան Կլաթաքյա, մեր հայրենակիցներում Կուրկուրանքին արժանացած ենք, մեր քաղաքացիներում Կուրկուրանքին արժանացած ենք, հերում գտնվող մեր քույրերում և այլերում գործնական զորակցության արժանացած ենք և գրեցենք, որ այս զորակցությունը շարունակելու ծրագիրներ կան, երեկ ես կապ պահեցի դարձյալ սկայպով Բրյուսելի հայտատի Կրասենյակի միջոցով Բրյուսելի մեր հայրորդիներում է, դարձյալ Մորեյալի հետ երեկ իրգուն գավ ունեցանք, այս գավը ամուր է, առորյա է և կսկանք, որ դուք լրջոր են գիտակցիք կեսավի կարևորության մասին և ու ձեր նվաստը չեք զլանար, աջակցությունը, զորակցությունը չեք զլանար, զայն վերականքներու, վերաշկիներու կամ վերապնակեցներու կեսապցիներով։ Վերջին հաշվով նախատասությունը լսեմ բեհարվար հոր հանցադրության, կեսապը վերջին մասնիկն է
video ve batmagan oranı yer video ve kolgosyonun iri mastı statsadze giri giyayo onun vecim badarik ne kesabı. Ay badarik ne kolgosu bir ayrı kızlar bir hiç kımı. Bu iş harcımlar harcır yeter unik hındırım harcatrek yeves badastem bandas çıkarım. Հայրս կարոասի ես տերտ է, ուզեմ նախ Լոս Անջելեսի կեսաբի ուսումնասիրած միության վարչության գոմե և հոլոր կեսացիներու գոմե շնորհակալություն հայտնել քեզի, մանավանդ որ արդուկանուղ քեզի դերը տանեցին, բարձ կգադար և հոլորին ար բարձ կգադար, ուրեմն հիմա ժողովուրդը մի քանի հարցում ուզե հարցնել քեզի. Այո, պատրաստ եմ. Հարցումներ։ Նախ ես ուզեի քննարկել ձեր վիճակը ինչպես է հոտ։ Թուն արդեն ասի, որ 140 հոգի դատագավին եկել էին սրահներուն մեջ։ Միս ժողովուրդը ինչպես է և ինչպես կընդհանագոր իրենց օրվա օրերը, ժամերը։ Ժողովուրդին բարեկամական ես չեմ ասել լյուքս դիմանը որ գանձնել բնական է բարոյական եւ նյութական բոլոր դժվարություններ ունի ուրիշներում իրենց հարազատներում դան մեջ են բայց այդի ոքե բարոյական ինչ որ վիճակներ դստեր ձե այս ամենը երկուստեք դրան դիմանան նյութական իրենց վիճակը դարձյալ չեն կարողացել որ շատ բարոյական է որովհետեւ Ապրիլ մայիս ամիսը կեսապցին ամենը դժվար ամիսներն է պատրաստված է նոր գյուղատնտեսական նոր սեզոնի մը նոր հանգրվանի մը մեջ մտնելու պատրաստված է իր տեղերը պարտեզին տեղերը ամեն ծախսերը կատարած է եւ դագավին եկամուտի առաջին ունցքը չէ կատարած այս ամեն դժվար վիճակի մեջ վրան գաղտագալությունն անշուշտ ավիրարի վես թատերցավ ժողովրդին կրկուն Բայց ասի դարնական իրենց գրբանի ծախսը դրվեցավ և եթե պրեն երկրորդը վիգի դիրարգվի մոտ ադեն են, երկու-երեք օր է ինչ-որ հանդարգություն գդիրե մեր երկու զերի մեջ, ավելի գարկի մտան գործերը ծանգակրվեցան, մենք ուղարգի ծանգակրած են ժողովուրդը անուր իրենց հասցեներով, հերացանի կիվերով, որպես առաջիկային ոյերը մեկ աշխատանք Գարենակ շատ արակցևով զիրենք հավակել, ամեն երեկո ժամը 5-7-ը ժողովրդի մեծ մասը կհավակվի եկեղեցով բայլը զիրան տեսներում, մենք կթաճայրենք այդ մտոլորդը որպեսի սի իրենց հոգե պարոյական վիճակը բարձր մնա, դրամատությունները բարձր մնան, որովհետև մինչև մանուկին եթե հարցնեք այսօր եկեղեց փոփակը կամ ուներում մեջ կտրվող ամեն փոքր մանուկին հարցնեք ինչ առաջին փոփակը, եսե շատ արագ հեսապ վերադառնալ Պատրաստ են բրանդներ ու դակ մնալու, դարիով հոլ մնալու բրանդներ ու դակ, բայց ամեն փափակտը, որ Բաղիթյան առաջ վերադառնան իրենց դուները։ Մինչ այդ ինչ կվերաբերի հոլ գտնվող ժողովուրդին, դարձյալ կսեմ իրենց կդրվի երեք անգամ ճաշ ու դելիք, Եվ բարեպատ տպար իվատիվ սուրյացի ժողովուրդին ոչ միան սուրյահայերում, այլ եվ մեր առապ կերպայրներում առորյա իրենց ներդրումը և մասնակցությունը գրգադար են, փոքր գումարներով, փոքր ակտերով ճաշտի հագուստերենի վերապելյան, Հնական է, որ ժողովուրդը իր հանը հույսը կարճած կմնա հողին վերատարնանում։ Եթե գրծան ճիշտ պացադրել իմ ուրախ միջելայի, որ անպողջական ալար իմ պացադրություններս և ձեզիք ու հասնել, ոս իմ միջանկյալ ասեն, դարձյալ շնորհակալություն իր ամիջական նյութական օժանդակությունը հասցնելու մեզի արդեն մեկտեր մոտ հասած է անիկա, իսկ լսած ենք, որ շրջանի ձեր կշտաբոպության մահարարմինը արդեն կատոր ռոսարան հասցուցած է իշխանավարել իր օժանդակությունը, որ
անցերեն, որ հիմա Թուրքիա կգտնվին։ Այո, վերջին լուրերը երեք ստացան գալուցմեն, դեսեք, ասիկա կեսավի վրա սարքված տավը մեր գարձածեն շատ ավետի մեզ էր։ Գարձենք, որ այս Դամասկոսի արվարձաններում մեջ գտնվող Անդրակյուրին ճակատակին ենթարգվեր կեսավ և բադանց պրնվեր անոր ժողովուրդը, բայց մեր սկուշությունը մեզ երկ արդունությունը հրծապ հրգել այդպիսի երերնական ճակատակ թեմը։ Բայց դժվախտաբար բարակալներում պերման 25 հոգի վերջնական թիվը այդ է, 25 հոգի հոն մնացին, որոնց մեր 21-22-22-ը որձեցին այս զինյալները և Թուրքերը կիչմը մարդկային, ճակերտներում էչ մարդկային դիմակիզով դուրս կալ, որքանալ, իրտեպս են, որքանալ փորձեն մարդկային դիմակիզով դուրս կալ, ես գգացեմ քաղաքական աշխարը և հայ ժողովուրդը շատ լավ գիտի, շատ լավ ուսումնասիրած է թուրքական քաղաքագրթությունը և իր մարդկային դիմակիզը, մեզի համար այլևս մեր մանուկ միս չի հավատալ իրենց տավերում, փորձեցին այդպիսի մարդկային մարդասիրական շոմը անել, և այս մեր ընտանիքները կամ մեր հոն մնացած հույերը և պայները առանց դարած են Վախըվ գյուղը։ Վախըվ գյուղը Ալեքսանդրիացի վիլայեթի կամ Մուսադակի միակ հայկական մնացած գյուղն է, ուր գտնակին 40 ընտանիքներ, և այս վերջին շրջանի մեր հետ բավական ջերմ հարաբերության մեջ էին, անմիջապես դեղյակ պահեցին մեզի, և կապված էին Կոստանդու Բոլցով Ադրիարք Հարանին հետ, Ադրիարք Հայրը իրենց խոստացած էր, որ ամեն գարենին գրեմ, որպեսի այս մեր հարազատները գարենան միանար մեզի։ Մեզի ասաց վերջին լուրը այն է, որ անում ուղված են տեպի Ադրիարք Հարան, տեպի Բոլիս, հավանապար Բոլիսեն, որտես Շիրակ Սուրիակալը իչմահաց է, Բոլիսեն պիտի գարենան լիպանան էր տավ ինչ որձևով, և լիպանանեն արդեն մենք աշխատանք տարած է այն, որ ուզեր իրենց լիպանանի հարազատներում կող մնան, որդեր մերեն չեն ինգա գարիքավոր և դարիքը առած մարդիկ հիվանդներ, ով մի դեղատրվին հիվանդանոսներում կամ ուրիշ հանքստյան ունետրում մեջ, մնացյալը այն, որ ի վիճակի է ոս բարական ընդունետրում, ոս պիտի բերվին, այս կարկարկությունները եղած են և ուղուսակ, որ ոչ առով շատ մոտի կաբակարին մի օրերում հացտին կհասնին մեր մոտ։ Մնացած են երկու հոգի հոն, որոնց ճակատակիրը անորոշ է, թեք հատի երկասար տղամն է, որ Ջուրյան, որ բրնի, առաջին օրեն բրնի ձևով իրենց դունեն քաշկշած տարած էր, շատ բարի տղամն է, բայց չեն գիտեր, թե անհոր ճակատակիրը ինչ եղած է, երկրորդը հելևահայ մն է, որ գործվեցավ և ծարձակապես լուրջունի անոցն է։ Հիմա ասեմ, որ մենք ինչ-որ տեղեկություններ առած ենք կեսավի հիմա ներկա վիճակի մասին, եղած է ուպրով գտնվող գարկ պարապտերեն, որոնք հավաստի աղբյուրներ չեն նկատվիր մեզի, կամ իրենց դված լուրերը գրնան ըլլան, որ շինձուր լուրեր են կամ սուր լուրեր են, բայց մեկ պահնստույք է, որ կեսավի մեր լուրերում է չնստած են մեծ իվով Ռուսեն պերված կաղտականներ, ընդհանրապես զինյալները, աֆղաններ, չեչեններ են, և ամոնց բարականերն են, այլ չենք իրեր ովքեր են, և այն լուները, որ չեն տնակված գգողով դվի, թրկական այդ մոդագա գյուղերում մեջ հավակված գրոսակներում գողմ են, իսկ հայեր չգրանում դերը, որ կարենան մեզի ստույկ տերեկություններ դան, թե ինչ կասկի գտարնան։ Այն ինչ որ ճակատին կվերաբերիվ, մենք դիահուրս ենք, որ շուտով անսնողանց հաշվեհարդարը գիտիլը, բայց ընկարծենք, որ այդ շրջանը լերները մակրակործեն դուլը պավական ժամանակ և չիկ պիտի պահանչ է մեր ապահովության վրա նխանցախնդիր ենք, որ թրկական գրությունը ինչ-որ դակ պահնիկ մանոնց կլխուն այլ չթապել, ապանամար վերապահ կտնվեցան և չուզեցինք անոնց հանքիստը անտորությունը կարեն, տողմենը վերքով ողջարով չկան, այլ անգերը չկարենի է, իրենց է ծրորագարության հարակրությունը մշակել, չուզեցինք մենք այդպիսի պաններ, որդև ամիջապես մեդիայի դի գողմ է շահարգումի երտա, չեք կրներ պատկերասնել, թե ընդիմատիր
մերյան որքան աժամոր են գոկտակորձեք, գշահակորձեք, ամեն տեսագիրու։ Մենք ոստեղ ավադեկայկատվական որջ հարկտույն, գորձեք թապանցիկ որեն առակ հարապերության միշտ չոմեր չորս կողմիներում իրականությունները պոխանցեք։ Անոր համար ստիպած եղանք մանլող խորոսնակի, մանլող սենք պատասխանադույմը, նշանակումը առաջատրեն, որպես սիկիտի դուրս կանք այդ ավատերեկան կութենեն, այսպիսի ստտապատիր ուրերը լացեն, որ ուպերկան կեսավը վիտազատակրեն և այլը, այսպիսի խարնագիչ ուրեր մեզի պարիկ չեն պերեր, մենք այս քաղաքի մեջ քանի գպավանք կեսավ մնալու, կեսավ վերաբերելու, պետք է մեր գիտնանք մեր շրջավատը, մենք պետք է շրջահայացնանք, որ ապրինք մեր արաբ երկրներուն են սուրյական հայրենիքի օրենքներուն և պարտերու սովորություններուն հիման, ավոր համար ավադարեկատությունը կխանգարե մեր գործը, սիասի իմիջը այլոց այսպիսի բան լսի, կգործենք, որ ամեն ինչ ճիշտ լան, մենք պարտիկը լան, ճշգրիտ լան և այն վարգը, որ շահած են հաճս մեր ժողովուկին և հաճս մեր պետության, չենք ուզեր մենք այդ և մեր սուրյացիներում, չենք ուզեր մենք այդ մեր վարգը գործնցնեն, կամ ինչ որ ստավալի լուրեր, որ միջասկային մետյան կգործտե, չենք ուզեր, որ մուրքս է մեր դիմակիցին վրա։ Գարո պատիսյան անունով մեկը կեսակը կտնվեր և մեկը լուրջունի իր մեր աչոգ թուկ լուրունիք։ Առաջի օրեն իսկատին որսվոտը մինչը որսվոտը։ Գարո Սարգսյան։ Պատիսյան։ Երդասարդ հայրմն է, հալևեն։ Առաջի մեկ օրվն է։ Գարո Պատիսյան։ Չեմ լսած։ Եսեք շտաբորդության մարմի մաս գազմերու հնկամանքովս ես մոդեն անունները մոտավորապես գիտեմ, մեր կող չէ արձանագրված այդպիսի անում, մենք այդ շրջանին պահանջեցինք մեր հալևի եղբայրներն, գույրերն եղբայրներն, որ մեզի գող կան և արձանակություն պահել, շպարտապար մեր ունեցած ծանգերը, կես կարգի մեջ ունեցած ծանգերը կադարյալ չեին, այս անունը չէ անցած ունցմե, դեսեն մեր հետ տեղափոխվեցան, կեսավեն տարակրվեցան այն հայերը, որոնք ներքով եկած էին Յակուբյանն, Հալևեն, Ռաքկայեն և նույնիսկ Ձերձորեն, անով մեր հետ տարակրվեցան, մաս տաղակարմի ներքով է, մաս մկրած ետ Հալև վերադարձավ, Հալև խաղաղը չէ տակավին, բայց համեմատապար եթե իրենց խաղը դունը, ինչ որ համեմատայան խաղաղությունը ուներ կամ ավավեր էր իրենց անակը, կացին հոն, բատահեցան անուններ, նանիքներ, որոնց մասին մենք հասիվ հասան հետաքրգրվեր, պտու արդեն բատահերիքը բատահեցավ և այսպիսի անուն չեմ լսած։ Լսեցիր կարո, արդյոք ինչպես կրնան հասկնան ուր է այս անցը, եթե չէ արձանանակրված ոյրը մեկ դեր, ինչպես կրնան կիտնան ուր է։ Հիմա ինձի մեսեջով կրեցեք հաջիք իր անունը, որդեսի ես հետաքրքրգի ուպործեմ առաշնորդարանի միջոցավ, ժամ ոս նրացած հալևահայերում միջոցավ, հասկնան թե այդպես մեկը իր ուր դրակրնեն։ Շատ սիրով, thank you, Garo. Շնորհակալություն։ Ուրիշ հարցում, այո։ Իրենք երջանին մասնակցին, որ տեսնեն ռազմական գործողությունները ինչպես կընթանան և ինչքան միսեր կան, որ մաս ռազմական գործողությունները կվերջանան, որպեսի ճեղափոխվին։ Լսեցիր։ Հազմական գործունեի թեն են ինչ լուրունիք։ Ճակատներում վրա ինչ լուրունիք։ Գարձը նստակ չէ հարցումը։ Անիչ որ գրնամ միայն սել, որ հետև գիտեք ոյպիք։ Եթե ճակատի մասին կհարցնեք, ասիմ պարձը սեմ երկու պարով, դեսեք չիկա աշխարի մեջ պան
Ասված դա, ուրեմն գիտեք, որ դուք միշտ մեր միտքը եւ մեր սիրներու մերժն եք, քաչ եղեք եւ ապահովեցեք հաճի կարո։ Շատ շնորհակալենք, որ եկան եւ մեր հետ խոսեցար եւ լուսաբանեցիր մեր ժողովրդին։ Ուրեմն նոր դերակցություն կան անպայման հետ դա կբանեմ։ Բաց կդադար։
Thank you, Garo. Մենք հա դարհարցում շատ արագ։ Վերջերս Հայաստանյան լատակյան ժամանած էին որոշ Հայաստանի կառավարության ներկայացուցիչներ։ Այդ ձեր որ ենթակրեն չէ, թե ձեր արդյոք տեսնեցավ մեկ, երկրորդ իրենց առաջարկները ինչ են կամ ինչ հող մշակվեցավ ապտեղը ձեր և Հայաստանի կառավարության միջև։ Մերսի շատ։ Այո, հարցումը լսեցի, մեր կողմ եկան դակտակապին երորդ կամ չորորդ օրն էլ մեր կողմ եկան ասկային ժողովի հարջեր, չմ այսպես հարջեր կազնված բատվիրագությունը, հարց չեր են եմ գարևորը բատվիրագություն եկան և իրեն ծորակցություն այցեցի, բարոն Տեսպանի, բարոն Աշակ Պոլադյանի միջոցարկ եկան, և պետական շրջանակներով այդ հարաբերությունը պրոտոկոլային այցելությունները իրագործել է վերջ եկան Լացակյա և մնացին մեր հետ գրեթե են գես օր։ Բնական է իրենք հարաբերություն ունեցան Լացակյա Աբաստան գտած ժողովրդին և անոր պատասխանատուներում է։ Իրենք առաջարկություններ դվին օժանդակելու և նվաստելու իբր վետություն։ Տեսեք, մենք սիգենցաղային առորյա դժվարությունները շնորհիվ Սուրյովելության և մեր ասկակիցներում, ձեզի կամ միս շրջաններում, մենք այս սնութի առակ օգնության հարցերը դիմագարելու դժվարություն չունին։ Մեր անջակությունները ընդհանրապես կացին համապետական մասշտաբով քեսաբին օժանդակելու։ Իբր հայրենի պետություն իրենք իր վիճակի են, ինչ որ քաղաքական իրենց ներդրումը ծնելու, բնական է շատ արագ ձևով այս հարցը լուծվելու, չեմ գիտեր, այս քաղաքական չեմ, որ մանրամասնություններով գանենով մտնել, բայց ինչ որ դեռ գնան իրենք վստահել աշխատանքներում, և ամենակարևորը քեսաբի վերականգնումի աշխատանքներում իրենք գործ ունեցան իրենց շրջանի և օրինակ համար առաջարկություններ եղան մեր գյուղատնտեսությունը վահելու, պահպանելու համար մեքենայացման այդ հնգրվանը, որ մենք բեմը, որ բարձրացած էին և գործընթացին, գրենք գրնան նպաստել այդպիսի աշխատանքներում։ Բնակարանային վերաշինության աշխատանքներում հավանաբար կարելի է իրենց պահ։ Ասիկա հրաճիկային սերտելի ավելի խորը ծրագիր է, որպես կհնապատրվի մեր համահայկական ճիկերում և ինչու չէ սուրյական պետություն արդեն ինչ-որ ծրագիրներ մշակացել, ամբողջ Սուրյո մասշտաբով վերականգնումի ծրագիրներ մշակած են արդեն դակնավահար, երեք տարվա դակնավահար շրջանելու, հավանաբար քեսաբան ներառնվելու մեջ և բարգային օժանդակությունները լավ բանկերու վարգերու երկարատե վարգերու ձևով, այսին անդիմասնակետներում քիչ մահացել, և այս տեսակի առաջարկություններ դրվեցան մեր գոմ է հայրենի պետության, այս տեսակի նվաստներում դիմում եղավ ամոն։ Հիմա ուր հասած են իրենց ձերդողությունները, աշխատանքները և ինչ կմտածեն, այն չեմ գիտեր, բայց կլսենք հոնա ժողովրդային հավակներ դերի ունենան և լուսանք, որ դայուն հավակներ ըլան և ժողովրդային նվասները ճիշտ հասցեն դրդեն և ուղին տեպի կատող գոսարանի տրամադունի, տրամադնային ատհաշիվին և փոխանցվին ես ծավահայուկ է։ Thank you, Garo. Thank you, Pari Ortsez. Next, I'd like to invite ANC National Board Member Mr. Rafi Amparyan to give us a little bit of insight on the political aspect of what's going on. Hima Ravirem Hai Tadi Hamir Grahim Ansamunpi Antam Rafi Amparyani. Good evening, everyone. My name is Rafi Amparyan, and I'm speaking to you on behalf of the Armenian National Committee of America, our national organization, our regional organization, and our local chapter. That's okay. That's good. Sina, I'll get my voice kichu paratsuriko bossi. These are the times that try men's souls. These are the times that try men's souls. The summer soldier and the sunshine patriot will, in this crisis, shrink from the service of his country.
But he that stands by his nation deserves the love and thanks of man and woman. These are the times that try men's souls. The summer soldier and the sunshine patriot will, in this time of crisis, shrink from the service of his country. But he that stands by his nation deserves the love and thanks of man and woman. I thought all of us have come with two key elements of our bodies, our jawbones and our backbones. To address in the American political system the crisis in Kesab, the crisis for our community in Syria, we will need both our jawbone and our backbone. The ANC intends to be both, but the ANC is only a reflection, of our community. And our community is Durna Singh Shidafo Singh, and I sang it as a little boy in a song. Gama Vorpan, Gama Vorpan. Yet each word Kutanen Taji Mech, we get out. There's no magic in the American political system. There's no magic. So what we know today is the following. We cannot hit the rewind button on what occurred in Kesab. We cannot hit the rewind button with respect to what is occurring to our communities across Europe. We cannot return our people to their homes in peace tomorrow. But what we can do, and Ungar Weekend talked about this, is have a sustained campaign, a sustained political campaign, a sustained media campaign, to ripen the conditions when the tragedy of Syria plays its last note, that we will be prepared to have our people return to their homes in Damascus, their homes in Halle, their homes in Kesab. The ANC's plan is not terribly complicated. It involves two fundamental elements. One is the media. We have gone from 0 to 60 on the crisis in Kesab with the BBC, with the LA Times, with the Washington Post, with the Chicago Tribune, Al Haram, Al Jazeera. We have been all over the media and created a condition where today I read an article that said Turkey is losing the propaganda war. A nation state is losing a propaganda war to the spirit, to our Gama Vorpana. I think that's impressive. And we have the AYF to thank for that, and all of you to thank for that. That's one tip of our spear. And the second tip of the spear is very simple, but again, it's very difficult. And that is creating political pressure. What we're doing tonight, what we did yesterday, what we're going to do tomorrow, is in over 40 states, in over 150 congressional districts, going door to door to members of Congress, educating them about the situation of our community in Syria, and then asking them to act. And asking them to act in an environment where the U.S. government, is conveying to us at every level that the Republic of Turkey had nothing to do with the attack on Kesab. Adiga, we heard that when Ungar Weekend was at the State Department. We heard that yesterday in our communications with the State Department. We've heard it when our friends contact the State Department, Senator Boxer, Senator Feinstein, the chair of the Senate Intelligence Committee. We have heard it across the board. Adiga badalur tadin merav chip. And you know what we need to do to that wall? That wall that is insincere, that wall that is not true, that wall that is phony, that wall that has been constructed in Ankara, we need to destroy that wall.
We need to destroy that wall, and we don't do that by talking to each other. We do that by talking to our elected representatives. When our representatives go to Washington, D.C., and they go to speak to a senator, Senator Menendez in New Jersey, Senator Booker in another state, Senator Durbin in Illinois, Senator Casey in Pennsylvania, Senator Feinstein here, Senator Wyden in Oregon, Senator, you name it, they're carrying a high-tide credit card. The value of this credit card is only worth what you put into it. The value of this high-tide credit card is only worth what you put into it. Votes pamaga tenes, votes pamaga. There's no value, it's plastic. You put in effort, asadam katapis, we have value and we spend it for our people in Syria. Honestly, that's how it works. I will end with a request and a story. My request is that the ANCA action alerts are the best vehicle for us to apply political pressure. We have had 10,000, 15,000 people participating in these action alerts. Pavararche. Pavararche. If we've done that, we need to double. Every time you send an action alert, you get a screen that comes up and it says, inform 10 of your friends. Do it! Keep doing it. Keep pushing. When the wall will crush and crumble and disintegrate, yes, Chemkiden, none of us knows. But we know that if we don't push, the wall remains. Virginia Hoskas is something that occurred on the night of March 22nd. I had a friend that I grew up with in Connecticut. He was born and raised in the Nutmeg State of Connecticut. And he moved out here and he had a son. And his son is a member of the Pasadena Badanis. And the mother called me up and said, my son is crying. I said, well, why is your son crying? Right? This is a young Armenian kid from the diaspora. He was crying for our people in Syria. He was in his room and he was crying. Because he cares so much. Has he been to Halab? No. Has he been to Damascus? No. Has he ever been to Kesab? No. Could he point exactly where they are on a map? No. But you know what geography he has? He knows that it's his people. So we got him out of his room and we said, Aram, Korzunis, Ashkadankunis. And that kid, all night, he sent emails to every senator, every congressman. He fought. And we all need to fight with our jawbone and our backbone. So join us, www.anca.org, and fight. Gurvink. Let us not be the sunshine soldier and the summer patriot. Let us not be those we're going to go out, take our message to the elected representatives, and whether we win or lose, there's no guarantee in politics. We're going to fight for our people in Syria. Mr. Alparian, as has been reiterated several times today, the responsibility of ensuring the safety of the Armenians in Kesab falls upon all of us. And once again, it's important to know what we can and can't do, what we should and shouldn't do, and it's extremely crucial to know that if we're going to get anywhere, if we're going to fight the good fight, as was said, that we have to fight it together. Finally, I would like to invite Zamir Khancham, who is the chairperson of the Syrian Armenian Relief Fund,
He's going to be informing us of the steps that they have taken and what they have coming up. Այժմ գրավիրենք Սուրիայության օգնության ֆոնդի Ադենավետ Զավեն Խանջյանին, որ դերեկացնե ֆոնդի աշխատանքներու մասին։ Պատկամ ու կուբ դեր, բայց ծայնը դիերպեմ են պող միրի արմեմ, եթե գարել իրենք, որպես ավելի աստուրլա։ Միտքս հուկա Հովանես Շիրազի եվերել խոսկերը, որոնք ճշմարիտ են ինչպես Ղարաբաղի վարակային, ինչպես մեր պատմական Հայաստանի վարակային, ինչպես Երևանի օրերուն մեր ամեն մեկ քյուղի և քաղաքի վարակային, եւ այս վարակային Քեսարի համար Քեսարի վարակային։ Մենք խաղաղ էինք մեր ներմերու ես, թուք բողմերու ես պեջեցիք վայրանք։ Սիրելիներ, Քեսարը այս վերջին շաբաթվա ընթացքում, մարդ 21-ին էր, Սուրիայության դատնամը պաշտացուց նոր մագարտակինը, ավելի բարձր մագարտակինը։ Այդ զոհը պետք չունեինք մենք դալու, այս վնասը պետք չունեինք մենք զոհելու, որպեսի կարենալ այս դատնամը հասնել այս մագարտակին։ Բայց եվ այնպես ճշմարտություն է, որ այդ իրականացուց։ Երկու պատճառով, առաջ կերպով հիշեմ, որև շատ իշվեցավ։ Առաջինը այն է, որ Քեսարը Հայաստան է, այն գտնվի Սուրիայի հայրենիքի հողին վրա, և կամ գտնվի Օսմանյան գաստության մեջ, Քեսարը Հայաստան է, հայաբնակ Հայաստան է։ Եվ այսօր այն իր ժողովրդին զրկված է։ Իսկ երկրորդ պատճառը այն է, որ որքան որ այլ այդ բաները բարձրացնեն Ռաֆի Վաշինգտոնի, Լոնդոնի, Փարիզի մեջ, մեզի համար շատ հստակ է, և ճիշտ է, որ մենք այդ պայքարը պետք է տանենք մեր շրջանենը սկսած ամեն մեկ երկրի քաղաքական ներկայացուցիչներու միջոցով ամբողջ Ամերիկայի տարածքին, որքան որ գտնանք, թե Թուրքիո մեղսակցությունը այս հարցակումին և այս գրավումին և Քեսարի պարգումին մեջ արևի լույսին նման ծանոթ և ճշմարիտ է մեզի համար, կարելի չէ այն թաքցնել և պահել որևէ մեկ պատի ետին, և այդ պատերը պետք է պլին, և այդ պատերը պետք է գործանին։ Սիրելիներ, հավանաբար լսած եք այս նաև քոչ այս խոսքը, որ մի քանի ամիս առաջ անկիացի տղտագից Ռոբերտ Ֆիսկը իր գրությունները մեղում խորակ երևա։ A century after the genocide, these people are still being slaughtered in Syria. A century after the Armenian genocide, these people are still being slaughtered in Syria. Ճիշտ է, որ մեր ուշադրության հանձնվեցավ բազմաթիվ անգամներ, թե մենք սխալ դերևություններ պետք չէ բաժնենք, որպեսի մեր կրեդիբիլիտին, մեր վստահությունը շահինք բոլոր անոնց, որոնք մեզ մենք գնեն։ Բայց և այնպես չմոռնանք, թե հակառակ այն ճշմարտության և ուրախալիք լուրին, թե Քեսարը զոհ չդվավ, թե մենք չունեցանք այնտեղը արյունած ճակատը, քլուխը, այսօր մենք Սուրիո մեջ այս վերջին 3 տարիներու ընթացքին, ավելի շատ 2 տարիներու ընթացքին դված ենք 100-ը ավելի զոհեր Հալեբի և Դամասկոսի մեջ, ունինք տասնամյակներով արևանգված հայորդիներ, որոնք կորսված են անհայտեն և որոնց մասին որևէ մեկ դերեկություն չունինք, և մենք չենք գնալ պահելած ճշմարտությունները։ Այո, շատ լավի է դրված ճշմարտություններու մեջ։ Ձեզ կհրավիրեմ հետևելու Սիրիա շտաբ կայքեչին, ուր այս տեղեկությունները հստակ երկով վավերական երկով գրնակ գտնել, թե հայությունը ինչ զոհտված է, ուր ինչ զոհտված է, որ կան կորսված անհայտ մարդիկ կան, և այս տեսակի տեղեկությունները ինչ որ գտնեք, այնտեղ վավերական են։ 3 տարի է իրեր թագավորություններու, իշխանություններու և մեծ պետություններու արգղներու գղբանկները բացված են, և
չրվեժներու նման թրամ եւ զենք գտապի սուրյո մեջ վարձկաններու եւ ապերիչներու որպես վարձատրություն եւ այդ բոլորին գողքին նաեւ քին մղջարած ենք մենք իսկ մենք ինչ արածենք մեր կաոթին մենք ինչ արածենք սուրյա հայության մենք որպես սպյուրք հայրենիք հայաստան մենք ինչ արածենք մենք պատի մեր ժողովրդին երկին անցնող 20 ամիսներու ընթացքին այս կաոթը 800,000 դոլարի օժանդակություն հավաքեց սուրյա սուրյա հայության որպեսի ինչպես այսօր գտնուեցավ հաջախակի գերբով նվազարկույն անոնց կենսական ամենօրյա դարդական պետքեր հոգալու այսօր այդ երկու տարի է իվեր Հալեբի մեջ եգամուտի աղբյուր չունի այդ ժողովուրդը եւ Հալեբի հայ հայ բնակչությունը մոտ 35-40-50,000-ի մոտ է որուն մեկ մասը Հայաստան մեկ մասը Լիբանան արդեն կախտած էին բայց ամոնց արյունցի բաժինը դակավին գտնան դեր ես իրենիներ այսօր եւ այս պահում դակավին գրնանք հայրարարել գրնանք վստահ երբով ասել թե ահա որ բանը կգադարվի մութի մեջ ինչպես Վահան Տեգեյան նկարագրել սպանները Հալեբի մեջ այսօր Հալեբի մեջ մորտրները եւ ռումբերը վերջին շաբթվա ընթացքին եւ ավելի իսկ վերջին օրերի ընթացքին գտեղան մեր հայաբնակ թաղերու եւ շենքերու եւ գալվածներու եւ գառույցներու վրա կացությունը լավ չէ բայց մենք պետք է լավ ունենք մենք այստեղ պետք է լավ ունենք որպեսզի կարենանք նվազագույն այդ դարդական օժանդակությունը հասցնել անոնց որպեսի թիմանան եւ թիմանան եւ թիմանան մինչեւ այս բարերարությունը եւ այս փոշամբերը հեռանում սուրյական երկնագամարեն 800,000-ի վերջին 100,000-ը ինչպես իշվեցավ մարդ 21-ին քանի մօրիետ սուրյայական զորակցության միացյալ մարմին հեռեց հատուկ կերպով կեսաբահայելուն հատուկ կերպով զովապի սուրյայական շտաբ օգնության եւ վերականգնումի մարմնի զովապի մասնաճյուղին որպեսի անոնց ամենա դարդական կարիքներուն հասնի եւ այս բայկարը եւ այս տրամահավակը եւ այս քաղաքական բայկարին գողքին այս մարդասիրական մեր բարդավորությունը պետք է շարունակեն եւ պիտի շարունակեն եւ այս մարզի մեջ կոչ ուղեմ ես ձեզ մի ամեն մեկուն մանավանդ այստեղ գտնվող երիտասարդության որովհետեւ դուք ձեր նոր միջոցներով տեխնոլոգիայի ամենավերջին միջոցներով արագ կերպով դուք եք որ կարողջական աշխատանքը գտնակ տանել մենք ապրիլ 29-ին որոշած ենք ունենալ երրորդ բենեֆիտ կոնսերտը երկա անտեսմը նվիրված սուրյայության կեսաբի հայության եւ գոչ ուղեն ձեզի որ բոլորը դալ ձեր ճանկը տապեք որպեսի մենք Ալեքս Լիադրի սրահը գրգին մեր անցյալ երկու հայի առաջինին եւ երկրորդի նման ամբողջովին լեցնենք այդ սրահը եւ ցույց տանք սիրելներ այս երկա անտեսները պետք չէ առնել անպայման ուրախության եւ զվարճության իմաստով այս երկա անտեսները երևույթ են զորակցության մենք այնտեղ գտնվենք գլեցնենք այդ սրահները որպեսի ցույց տանք թե մեր շուրջ գտնվող ժողովրդին եւ թե մանավանդ այդ պատերազմի երկնքի տակ գտնվող եւ ապրող ժողովրդին թե մենք զորավիք ենք իրենց, մենք զորակցինք իրենց եւ մենք այդ հավատով ցաներմիս կփարսացնենք եւ գսենք իրենց թե այս մենք փոսենք այս մենք փոսենք սուրյա հայասկալիցներ եւ այս բոլորը պետք է լավ մեկ ձևով ինքնակիտակից բարդավորությամբ լավ մեկ ձևով ինքնակիտակից բարդավորությամբ Ասոր մեջ ողորմություն չկա, որևէ մեկը թող չմտածի թե գողորմի։ Ձեզնե ամեն մեկը որ հոսքը գտնելի եւ դուրսը գտնելի։ Բարդավոր ինքնակիտակից բարդավորություն ունի իր ասկագիցներուն հանդեպ, ուր որ ալ գտնվի նա։
Ռինգզան երբ երկրաշարժը բանայեցավ, Ռինգզան երբ Ղարաբաղի ազատագրական պայքարը մղվեցավ, այսօր Սուրյահայթյունն է մեր քերխնդիրը, Սուրյահայթյան դակնավն է մեր առաջնահերթ հարցը, եւ մենք բոլորս ինքնակիտակից պարտավորությամբ պետք է ճանկտապենք, որպեսզի օգտակար հանդիսանանք։ Մեր երեք ծերնարկներուն անպատիվով եւ շնորհակալությամբ ուզեմ հայտնել, թե մեզ հետ մասնակցեցան, զորակցեցան եւ գործակցեցան այս կաոտի մեջ գտնվող ազնիվ մարդիկ։ Առաջինին բարակային Արտիստ Քորքից կազմակերպությունն է, որ միասին ծրագրեց եւ որ զորակցության արտահայտությունը եղավ նաեւ այդ։ Այսօր ես ուրախությամբ ուզեմ հայտարարել, թե մեզ հետ է նաեւ Լուիզ Հոսե, Լուիզ Հոսես, Լուիզ, Լուիզ Հոս, ոտքի գերես Լուիզ Հայտիս, Հայտիս Հոս Հուկաս Լուիզ, Հողքիս Հուկաս, այսօր այս ձերնարգին մեզի հետ գրել։ Լուիզը այս ձերնարգին թեմ կգդիրլա, այնպես որ եթե անցեզի մոդենա, եթե անցեզի պապը խնդրեց ես մեն, մի մեր շեք հաջի, երկարեցեք ձեր ձերկը, երկարեցեք ձեր կարողությունները եւ անպայմանորեն այդ սրահը արագ կերպով լեցնելու չանկտապենք։ Երիտասարդներ, անցեք Facebook-ի վրա, Սիրեն Արմինյան Really Fun Facebook, itsmyseat.com դասեմ, այս խաղը բարձված է, գրնակ անտեղ արնեն եւ գարելի եղած է արագությամբ այդ սրահը լեցնել։ Մենք պետք է արագ կերպով մենք մեզի նշանակել դնենք, որ մեր օգնությունը շուտով հասցնենք 1 միլիոն դոլարի, ոչ որպես սահման, այլ ավելին, իսկ պետք պիտի լա, որովհետև այս վիճակները հանգրվանային են, դակավին մենք գենսական ամենօրյա պետքերու սնունդի ինքնակիտակից բարդավորությամբ։ Online ticketmere itsmyseat.com շատ ծիրուն է, itsmyseat.com դասեմ, այս խաղը բարձված է, այդ ես գուզեմ, եթե այստեղ երկար լինեմ, խոսեմ այն մասին, որ ինձ համար կարևորագույնը կեսաբանության անմիջական ֆիզիկական իրավիճակն է։ Եթե դուք գուզեք ամերիկայի արդակին քաղաքականության ուղղությունը փոխել, խնդրեմ, դադարեցեք, սակայն այստեղ մենք անմիջական պետք է որ մեր ուժերը լարենք մեր ուղղությամբը, որտեղ սահմանապակ են մեր ուժերը։ Եթե դարդաղվին այդ ուժերը, եթե մեր պատկամը նկատվի որպես Սուրյոն ներսը քաղաքական որոշ ուղղությունը ճշտելու կամ հնարավորելու ջի, ինչ պատերու մասին որ խոսեր, այդ պատերը ավելի ևս զորավոր։ Հասկանա, այսինքն ադոր համար ես ձեր հետ 100% համաձայն եմ։ Այդ նույն բայկարը մենք Թուրքիո կծով, այսինքն ամերիկյան կամ ամերիկացի ժողովրդի տաքս դոլարները դեպի Թուրքիա ընդառը, դեպի թրքական պարակերը զորացնելու խնդիրը, մեր քերխնդիրը եղած է դաստանյակներ, շարունակաբար բայկարը դառած է։ Բայց այսօր, այս մեկ 20 օրվա մեջ կամ մեկ ամսվա մեջ կխնդրեմ, կխնդրեմ մեր ուղղությունը պահենք ուղված մեկ գիզագետի ուղղությամբ, որպեսզի կարողանանք անմիջական քայլեր առնել եւ ապա կվերադառնանք այդ հարցերում, որոնք ավելի դերևս երկարաշխում չեն։ Ես ադերս ասեմ, սպասեմ։ Եվ մենք ալ միացանք, չէ՞, այդ օրերում Ադիգա էր մեր գլխավոր աշխատանքը, եւ մենք կոնգրեսի ամբողջ թերները զարգելով այդ ուղությամբ կարողացանք նույնիսկ կոնգրեսականներ, որոնք մեր շրջապատի մեջ են, եւ այդ ուղությամբ
դարձիկ հայտնազեին, որ համացայն է երնպագուցման, այդ մարդիկ նույնիսկ վերանայեցան իրենց կեցվածք և փոխեցին, ճիշտ է, 100%, բայց խոսքս ուրիշ բանի մասին է, խոսքս այն է, որ այսօր անմիջական օրեն մենք մեր օրագարկի վրա մեկ երկու անմիջական հարց ունենք, եթե դարդղնվին 1001 ուղղությամբ երթանք, մեր սահմանապակ միջոցները լրիվ գործընցնենք և արդեն կսկսենք այդ աստեցությունը նաև գործընցնել, այդ կամփաները ասած Ադորա Մարսիո, շարունակեցեք, յուրականչուրս մեր խրջին համացայն, մեր հավատքին կամ ուղղության համացայն նրենք մեր ուսուցիչները, խնդիր չունենք։ Ուրեմն մի քանի հարցի եմ սկա, հետո կգնանք ավարտել, այո։ Եվ որ մենք ներգայացանք այնտեղ 5-7 օրն էր, ուրեմն հազիվ շաբաթ անցած էր, եւ ուրեմն մենք ներգայացանք, մեր խնդիրը ներգայացուցինք եւ նաեւ պահանջելու մեկ ցանկ ունեինք, 11 կետերի կազմված պահանջներ, հիմա չեմ ուզել մարամասել դեռ 11 կետերի ինչեր էին, պարզվեց ժամանակի խնայողություն կատարելու համար, բայց ասեմ, որ այնտեղ կա գլխավորաբար նաև մեկ խնդիր, որ ասենք, որ պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգները կատաբարդե Թուրքիո մեղսակցությունը այս ներխուժումը, ուղղությամբ։ Ուրեմն կային նաև ուրիշ խնդիրներ այդ շարքի մեջ, իրենք մոտավորապես հետևյալն ասեն, որ այս բոլոր ցերկերը մենք կընդունենք, բացի մեկ հատել, որը Թուրքիո ասենք ուղղությամբ այդ հայտարարությունը կատարելն է, և ինչու չենք կնար կատարել, որովհետև Թուրքիո պետությունը մեր թաշնակիցն է, և քանի որ թաշնակիցը այսօր այս հայտարարությունը գնացելով, որ իրենք մեղսագիտ չեն եղած, բացի եթե մենք կարողանանք մենք մեր ինվեստիգեյշնը անել, մենք մեր փրկությունները կատարել և ընդյալներ ունենալ, մենք բարդավոր ենք մեր թաշնակիցի խոսքը ընդունել, որով վրա ասենք, որ լավ, մենք ուրեմն խոստանանք ձեզի, նպաստել, որպեսզի դուք կարողանաք վաղնից այնքան ճնշումի տակ ունենալ, որ երթակ և ինվեստիգեյշնը կատարել, և ահա ասենք, այս արշավը, որ սկսած է մեր քարտուղարության վրա, կոնգրեսականներով վրա, որ ինվեստիգեյշնը պահանջի, այդ մեր խոստումը չագրել, խոստումի արդյունքը, որպեսզի այնքան իրենք գադարյալ ասենք բանը սկան, ծառայություն և ճնշումը սկան իրենց վրա, որպեսզի այլևս սեր չունենան և երթան ինվեստիգեյտիվ հանցախում ճշտելու, մեր տվյալներով բավական ճամփակը դրած ենք, և չեմ ուզել խոստումներ գադարել, որպեսզի մեր ջիկերը հանկարծ չտանտաղին, բայց եթե մենք շարունակենք այսպես արշավը, ես կգարձեմ, որ ավարտ օրերու վրա կամ շաբաթներու վրա գտնվելու որ կոնգրեսը այդպիսի հանձնաժողով նշանակի և ինվեստիգեյշնն է, իրենց հայտարարությունը, որ հաջորդ առավոտ արդեն գադարեցին իրենց խոստումին համաձայն, իրենք ասին, որ վաղ առավոտից մենք հայտարարությունը կգտնեին, այդ հայտարարության մեջ Թուրքիո մասին խոսք չի գար, ոչ իսկ այսպես անուղագի նույնիսկ արումով ինչի որ ակնարկեցի ժամ, այդպես սի բան չի չէ, ինչու չէ, ասին, որ միտ կար, որ խաղաղ ժողովրդի ասենք անտորությունը խախտելու ուղղությամբ և անոր կյանքը վտանգելու քայլելու ուղղությամբ իրենք մտահոգ են, և ծայրահեղական ասենք քայլելու կամ արարելու ուղղությամբ նաև մտահոգ են, սակայն ուղղակի չի հասցեակրեցի, ինչով ուրեմն էֆեկտի մի անիմաստ կտարցի։ Իմանաք, որ ես պատերազմը երբ ավելի։
Mr. Ackerman, first of all, thank you for attending and being patient while
you probably did not follow probably half of tonight's presentation because it was in the Armenian language. However, we thank you for attending. I'd like Rafi to make certain comments or offer you some suggestions if you will. I think our request is discreet and very specific, and it is for members of the House Intelligence Committee and members of the Senate Intelligence Committee to launch an independent investigation. We are confident from the individuals you've heard from today in Latakia, who hailed from Kesab, and other individuals we've spoken to, and the near geography of Kesab, that the attack on Kesab emanated from the sovereign territory of the Republic of Turkey. So our political request is for that investigation to be launched. And we believe that any fair and unbiased investigation will turn out some very troubling facts relative to the direction of the incursion on Kesab and who the Republic of Turkey may have been conspiring with respect to that attack. Now, we're very fortunate. The state of California has the chairman, not a member, not a ranking member, not a senior member, the chairman, the person who makes decisions about the direction of the committee. That person's name is Dianne Feinstein. She's the chairman of the Senate Intelligence Committee. If we get enough people to contact her, Senator Feinstein, I believe, would be inclined to give serious consideration to our request. We're also very fortunate to have two members of the House Intelligence Committee from the state of California. One represents the room you and I are in today. His name is Adam Schiff. If enough people contact a congressman, I have every confidence that he would support launching a formal investigation. And the second person is Devin Nunez, who represents the San Joaquin Valley, where I believe there are a couple of Armenians in and around the Fresno area. And if we apply enough political pressure and present the facts in a fair-minded way, we would get a bipartisan House and Senate intelligence investigation on the attack on Kesab. We're confident. We're confident that such an investigation would reveal things that the American public and our policymakers would be very interested in. No. I'm sure you. Ինչպես որ գիտեք, մեր գործը երբեք չի վերջանար, միշտ աշխատենք, բայց միշտ ավելի կան ունենալու։ Մեր այս իրիկվան ուտենք ինչ մը վիճերիմ, ամենայն թերը շատ կարևոր է, որ գիտնակ, թե կարիք շապատներում մեջ ինչ պիտի լա, թե ասպանության նշման մեր չանքերուն վերաբերյալ։ Ուրեմն ինչպես որ գիտեք, ամեն տարի հայ երիտասարդաց աշխատությունը Բողոքի ծույցը կազմակերպել, այս տարի այդ ծույցը պիտի տեղի ունենա 24 ժամ, պիտի սկսի ժամը 2-ին, ապրիլ 24-ին, և պիտի շարունակվի մինչև ժամը 2, ապրիլ 25-ին. Անոր համար շատ կարևոր է, որ բոլորը մեզի թիկում կանիք և ներկա գտնվիք, և օգնենք, որ միասնապար մեր ցայնը լսելի դարձնենք. On behalf of the Armenian Youth Federation, Armenian Revolutionary Federation, Armenian National Committee, and the Kesab Educational Association of Los Angeles, we would like to thank everyone for taking the time to join us, whether in person or over live stream. Thank you to all of our panelists for enlightening us with all the information that you provided, and have a good night.